Բարևձեզ, Վանաձանի եթերում հայաց Կերևանից հաղորդաշարն է, ես Վահագն Զաքարյանն եմ։ Բարակամներ հիշեցնեմ, որ մեր հաղորդման գործընկերն է Երևանի Հայբուսակ համสารանը։ Իսկ այսօր իմ զրուցակիցն է գեղանկարիչ, հոկեբան գրող Գագիկ Մելքոնյանը։ Բարևձեզ։ Բարև Իսկապես շատ հաճելի է որ այս առիթն ունեցանք ձեզ հետ զրուց կազմակերպելու վանադայինի եթերում, քանի որ տեղյակ եմ որ դուք տարիներ առաջ հնարավորություն եք ունեցել առիթ եք ունեցել վանադայինի եթերում հարցազրույց ունենալու եւ տարիներ անց, շատ տարիներ անց դարձյալ հնարավորություն ունակ։ Այո, զուգահեռություն եւ առիթ ունենք։ Առիթ ունենք ձեր ծուսահանդեսը, որը Երևանում է տեղի ունենալու եւ խորագրված է բավականին հետաքրքիր խորագիր է կտրել։ Դուք ներկաացրեք եւ ինչու՞ ը շատ ճնորակալ եմ երախտապարտ եմ նույնիսկ անդրադարձի համար նախասեմ վանադայինի մասին եթե չեմ սխալվում 1999 կամ 2000 թվականներ հրավերքով գտնվում էի Բեյրութ, Լիբանան, եւ Անտիլիասումել ապրում էի եւ առից իեցավ Վանադային ռադիո կայանը հրավիրեց հարցազրույցի հիմա արդեն նաեւ հեռուստատեսություն կանք իմ ցուցանդեսին եւ խորագրին Հարգելի բաղ, այս կրթությունս Ոսմանոս uğին ស្គցեցի ղերանակացությունից հետո տեղափոխվեց հոգեբանություն Զուկահերաբաշ քրագանությունը ինձ գլավեց Երևի ազդեցությունը հայրսեր, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր էր։ Եվ ահա այսօր անցնելով Ոսման բավականին լուրջ ճանապարհ քրագանություն, ղերանակացություն, հոգեբանություն Լինելով ամերիկյան հոկեբալների ինտերակտիվության 안տամ, այսօր արդեն ճշտដըված ղերանգարտության մեջ եմ եւ օգոստոսի 5-ին Հայաստանի նկարիչների մի union-ում կունենամ անհատական ծառանդես։ Հրաвиրում եմ բոլորիդ նաեւ հեռուստատեսիատի դողներին եւ ռադիոյուն կնդիրներին։ Խորագիրը ընտրել եք, այո, շնորհակալություն, ես աչքա թողալեց այդ հանգամանքը ծուսան դیسی խորագին է գեղանկարություն հոգեբանություն քաղաքականություն ինչու որովհետեվ անհասից ճանաբարն է խորագին անհասից ճանաբարն է ելել այդ խորագրին կրտությունս եւ արածս ունեցածս կազմերությունն է ելել հանգեցրել դրան ես այդպես նշեցի չնայած հոգեբանությունից եւ քաղաքականությունից այնտեղ միայն անդրադարձ կնեն գտավներից մեջ ուղակի օրեն ոչինչ չլինի բայց հարմար դա որบիսի այդ երեք կողմերը նշեմ որտեղ այդտեղ եմ ես մտքիս հյուսվածքը հոգուս կառույցը աբրադես կանքը ինչպես մեր ժրութի արայց դուք ասացիք փիլիսոփայությունը գոյիս այդ այդ երեքը զով է գնացի ամեն ինչ ներեմ դրել դրա մեջ Երկուսյունը սա է հունձը, քաղաքականությունը, կեաղաղակցությունը եւ հոգեբանությունը որպես ասպարեզներ։ Որ բնակավարում եք դուք ավել հարմարավետ զգում։ Թուխտ եւ գրիչը, կտավը, ներկը եւ վրցինը։ Հոգեբանական գիտելիքների շտեմարանը ոչինչ չի կարող տալ որևէ մեկին, եթե նվիրվածունդ ծմրուշ չէ ինչեւ վրդ չես կամել մզել քեզ այդ ճանապարհին կարեցածի չափով ինչքան աստված տվել է ես երեկում ե լարել եմ դա երեկում ե ամբողջ կյանքս նվիրել եմ սովորելուն ծերնելուն ինքնակայացման փորձին ինչու եմ ասում փորձին որովհետեւ ապրիքան ծիծաղելի է ինքնակայացած քեզ համալելը որովհետեւ կյանքանդա շարունակվում է եւ անընդհատ քիդը եթե չես կամ որտեղ չես հասցրել ծերդել բայց եւ այնպես պատասխանեմ հոգեբանությունը ունեցի քաղաքացություն քաղաքացությունը դե հոգեբանությունը դանել հնարավոր չէ հոգեբանությունը ունեցի քաղաքականություն ինչպես քաղաքագետները որոնք անդրադարձել են իմ ստեղծագործություններին օրինակ արվեստը քաղաքագիտությունը զանանում են ekspresiv impressionism արտահայտչական տպավորականություն եթե կարող ենք ասել արտահայտված ես կարծում եմ որ այն ու ամենայնիվ արժeste այդ երկու բանով եւ մի քիչ էլ որ մտածում եմ tesek դուք հարց եք ցալիս եք շատ հետաքրքիր հարցեր ես ընդհանացկում մտածում եւ պատասխանում եմ yerevi քաղաքագիտությունը ինչ կլանել է yerevi կլանել է քաղաքագիտությամբ գույնով մտածողությանս վրակնիք դնելով թերևս այդպես հետաքրքիր <śled> ուղի <sled> է <sled> կանցել Գյումրի այն ժամ բլենինական Երևան հետո աշխարի տարբեր երկրներ, Բուլղարիա, Չեխիա, Ամերիկա, երկար առցակ նաև Ամերիկա, Ասիա, Ֆրանսիա, Եվրոպան գրեթե ամբողջությամբ, ինչքանով հասկանում եմ։ Ինովացիայով, ծուսահանդեսներով, աշխատանքով, դասախոսություններով եւ դարձյալ վերադարձ Հայաստան։ Վերադարձ Հայաստան եւ Հայաստանում ծուսահանդես։ Այս ամբողջ տասնամյակների ըստույտը ինչ տվեց ու ինչ վերցրեց եւ վերադարձ Հայաստան Այսօր ինչ ձևով է անցնալում։ Ուրեմն ես ծնվել եմ լեռնականում։ Ծնվել եմ Մինդանիքում, որը تۆհմիկ դարսեցի էր եւ 5 գյումրեցիներ։ Սա ես դժում եմ պատվով եւ առանձնահատուկ ընդգծում եմ, քանի որ ինկլյուզիանս բարուրի հունցկը, բարուրի շաղախը MBC-ի միջավայրում եմ ստացել, որին ամբողջ կյանքում Չպողառնեց որևէ բան։ Ոչ համասարանները, որտեղ սովորեցի, ոչ երկրները։ Ես աշխանում ոչինչ չզարմացա 20-ականների Ամերիկայում ապրեցի, Եվրոպաներում ապրեցի, Լենինգրանում եւ մեր Ղեձդաստանում այդ ամենի չկա։ Մարտուն ճանաչելու, կտածակ ունենալու դաստարակությունը, շենքը, շնոշը, մակրությունը, ձևը, գայդեն, պատվախնդրությունը, թասիբը, նամուսը, գիտելիքի նկատմամբ տե ինչը ընդ որում ես այս ամենը չեմ ասում հռետորական դրվածներով օրինակ ես առնչություն եմ ունեցել շատ փոքր տարիքում աս ինչպես ես ցույց տվեցի լուսանգալը շփվել հորս ստատիկի հետ ղարսեցին ազելի ես առիթ եմ ունեցել շփվել հորս մյուս ստատիկի հետ զարուհու այսինքն տատիկի մամայի հետ Ես առիթ եմ ունեցել շփվելու եւ շատ երկար իմ երկու պաբիկների, երկու տադիկների հետ, որոնք բառը へ خاص կանայք էին, որոնք չկնաղ ու նույշ անձիք էին։ Հորսում մօրս մասին ել երկար չխոսեմ, որովհետեւ կհուզվեմ հանգարց՝ լուսկաթի նրանց շիրիմին։ Այնպես որ Լեննագան ինձ 13-14 տարի եմ ապրել Լեննագանում։ Այսօր արդեն պատկառելի տասնամյակներ կան ուսերիս։ Լեննագանը ինձ շատបាន տվեց։ Նկարչական դպրոց, երաժշտական դպրոց, միջավայր, ազնվական մարդկանց շոշոպ, տեսարաններ, դեպքեր, վիճակներ, որտեղ հունձ, հունձվել եք դուսումս, սկսեց ուզվել։ Դրանից հետո էմիգրացիան եննագանից դեպի Երևան, որովհետև ես Լեննագանը համարում եմ քաղաք քպետություն։ Շատ յուրօրինակ երգիր է այդ Լեննագան ասածը։ Եկեք Երևան, աբակտը ծառայած Երևանում կրթեցի ուստացա ախնդան այստեղ, ղեկավարության ֆակուլտետում, հետո ասպիրանտուրա, հոկեբանություն, հետո աշխատեցի գիտությունների ազգային ակադեմիայում դասավանդեցի մի քանի համասարաններում, վերջին համասարանը, որտեղ դասավանդում է Երևանում Բրյուսովի անվան նո դարձների համասարաններ։ Եվ հա հրավեր պրեցիալ նախագներ ու 20 տարի աշխատանք, 20 տարվա ամակ եւ հայ կախտօջախի վրա այնտեղ հրոսթահաղորդումներ եւ այլն, Գրասենյակո կիบาลական խորհրդատվության դասախոսումեի որոշ քոլեջներում, նայev հայկական մեստրոպ մաշտոց քոլեջում եմ դասավանդել։ Այդպես եւ վերադարձ դարձյալ Հայաստան։ Այո, վերադարձ աս էտե, այո։ Ու ցուցահանդես, ու ցուցահանդես։ Ընթフォルում փայլուն ոգեներիցս մեկը, որը իմիջայլոց, որի հայրը հորս ոգեներ, երկուսն էլ այս աշխալը լեկելեն, menk'el իրեն զավակներով իրար են կնգեր։ Ահաինչի ժամանակ ինձ ասում էր, ես որ գնում գալիս էի Միացյալ Նահանգներից, ասում էր՝ լավ եղբայր, այնտեղ ալեքի ցուցահանդեսներ, այդքան բիենալեներին ես մասնակցել աշխալում ընդրված ղեանը գալիս է եղել, մրցանակներ է ստացել ամերիկյան մամ։ Եվ այլ մի հատ Հայաստանում այսքան երկար կոբացակայությունից հետո ինչը կխանգարի, որ ցուցանտես կազմակերպվի։ Ընգերես եղավ այդ խาวը այս գործի գաղափարական։ Եվ այդպես մենք միասին խելխերքի տվեցինք ծրագրեցինք Վահագ ջան իղբայրես սա աստորեն ներկայացվելու բերելու արածս ասպարես փորձ է կրկնում եմ երկար տարիներս չեմ ապրել այստեղ համակուսեցիներ դասընկերներ կգանք կհավաքվենք մեզ տղաները շատ լավ տղաներ են մտաավորական ղիշտ այնտեղ լադայն քվարտե եկ նվագի գինի կլինի կզրուցենք միասին կնայենք արի թե արի թե ես եկ ուրախանում որ Դա գայդիմ նگارի չեմ էլի։ Ես եկ ուրախանում դրանով։ Գիտեք, քանով մենք խոսեցինք նկարչությունից, խոսեցինք հոգեբանությունից, խոսեցինք նաև գրականությունից ու հիմա մեր ձերքի տակ են նաև ձեր գրքերը տարբեր լեզուներով տպված, տարբեր տարիներին տպված դեր կան գրքեր, որոնք ասպահին այստեղ չեն, բայց շատ ավելի հին պատմություն ունեն։ Այսպահին ուզում եմ ընթերցել, պատկերացում տալ մեր ռադիոմկնդիրներին, հեռուստատեսողներին ձեր գրական մասին մեկ գործով, որը ես շատ եմ հավանել։ Աղոտ քմորս։ Սուրբ երրորդության ու սուրբ հավատի պահպանող ոգին, ոգին անաղարտ, թող չկործանվի, չկորչի երբեք։ Եղիր պահապան, աղաչում եմ քեզ։ Տուր մի խնայիր։ Ապա ավետի՛ր բոլոր սրբերին, որ մատուրներում հին ու նոր բոլոր Mişt anmar pahen kraka vokhu siro balutian mişt anmar pahen phrkir aghetits aghachum em kes u tog var mna vehutyuna kho yev park navitian ais pav ashkharum ais mamur bhrnats khul khavari mech tog vor chmernni huys phrkutyan yerpek chmernni tog chkortsanvi surp yerortutsyan u surp havati pabpanogh vokhin vokhin anagart yegir pabpan aghachum em kes իսկopus-ը որ հրաշք է շատ գեղեցիկ է շնորհակալ եմ շատ ասերիկով <li>ն է եւ micronaut-ը այս դեպքում է որ գրականությունը օգնում է գեղանկարչությունը գեղանկարչությունը օգնում է գրականությունը եւ երկուստեք ստացվում է հրաշալի գործ իսկ հոգեբանություն այս դեպքում արդեն անում է իր ղերագույն գործը այսինքն այս դեպքում այս երրորդությունը ստեղծում է իր փիլիսոփայությունը Բաղյան, քանի մենք զրուցում ենք, ես այնքան ուրախ շնորհակալ եմ քեզ այդ այս հաղորդումը քեզ այդ հաղորդման մեջ ընդհացում լինելու համար, որովհետև ժամանակագից իրականությունը, մի փոքր անդրադառնամ հետո հետ կամ բուն հարցից, ժամանակագից իրականությունը մամլիջի տակ, տրակտորի թերթուրների տակ ոչնչացրել է զգացմունքը ոչինչացրել է 마շտու ներքին թրթիրը եւ այն ինչ որ հիմա պոեզիայից աչքդ կգղեց, աչքդ գրավեց, հուզված է։ Նախ որ մոր է արիջում։ եւ հետո որ ինքդ այն մագարտակի մեջ ես որ անկալեցիս իմ ժայդքումը։ Հիմա գնանք առաջ։ Այո, փիլիսոփայություն, այո, այս երեք ոլորտների մեջ, այո, Հայաստան։ Գիտեք, այսօրվա 마շտու կանքը աշխալուն այսօրվա մաշտու գոյություն էգզիստենցը ճիշտ վտանգված է, է ի՞ն պարագայում արդեն ու քաղաղությունը ինչ փրկում են հոգեբանությունը ոչ փրկում է բայց փրկում է որպես գիտելիք ես փորձում եմ չվնասվել փորձում եմ ցկտում եմ ճանում եմ այս խառնի ճաղանչ դադարեցան որ արդեն դեռահասներին է ընդգրկել ես փուջ եւ neskin ուրակների ծուրք հասարակությունների մեջ հատկապես նահանգելում եւ եվրոպայում ահա այս պատճառով է որ թերևս վերադարրամ հայաստան թերևս բավականին լուրջ է քննարկում չեմ ուզում ֆետիշացնել հայերենիքս բայց դեռ նկատում զգում եմ որ օ մաշկային փոխհարաբերությունները այստեղ լիարժեք չեն լբիրչացել։ Մենք դեռ իրեն հարգել պատիվ թասիբ նամուս պահել ենք այստեղ։ Եվ կարծում եմ, որ դա մեծ ծрб կերում է մեր ժողովրդի համար, որ կամի կղզիակ, որը մայր հայրենիքն է, որտեղ դեգերած լինելով աշխարի տարբեր ծայրերում մենք հույս ունենք, որ այդտեղ аվազան է մերոնի մածության ինչ որ բանդեր մնացել են ինձ այո ղեանագարություն արเวստը փրկում է արเวստը փրկում է եւ նաեւ ինչպես ասացի հայաստան վերադառնալու այդ խնդիրը շատ ամուր է դրված շատ ամուր է դրված իսկ ինչ վերաբերում է ղեանագարության փիլիսոփայությանը որքիչ առաջ հարցրեցիք շատ դժվար է ապրել ապրելը շատ դժվար ես տնտեսականը նկատի ունեմ ապրել այնպես ինչպես սրդի թոքոդ մտքի մեջ գուзейի փապագդելի մասի ինչ եմ խոսում, երազանքի կամ ֆանտազիաների մասի ինչ եմ խոսում։ Յուրաքանչյուր ոգ ունի իր փոքր հրեշտակը իր մեջ։ Յուրաքանչյուր մարդ կրում է իր մեջ փոքրիկ մի անաղար թրճուն աղջիկ տե տղա, բազմամյա տարի կուսերին ունեցող թե երիտասարդ դեռահաս # հեշթագին տեր կաննելը պետք է պետ, լի թե չ համերտուցողնես է հեշթագին քո մեջ կ կնանքը կօր ձանվի ես կարծում եմ որ լավ կլինի մենք մանավանդ այս փառահեղ ժողովրդի փառահեղ զավակները նկադյունեմ մեզ յան արարատ հայաստան հայ լավ կլինի մենք, մենք մեր հեշթագները փորձենք փա ես փորձել եմ դստերս սովորեցում եմ որ ինչ կան հնարավոր է պահպանի։ Մենք իհացնեցե սեզագործում եմ, էլի։ Նկարում եմ, գրում եմ, մի քիչ քրկեր եմ կաշտում։ Գիտեք, հետա ղրքի հիշողություն եկավ ինձ մոտ, քանի որ հրեշտակ այդ բնորոշումը ես ընդհերցել եմ Խաչատուր Աբովյանի մոտ։ Լուսավորիչը հետա ղրքի բնորոշում էր տալիս իր եր, երկրին եր, եր, հայրենիքին, ասում էր հրեշտակ Հայաստանը։ Սա mm -hmm. այնքան մերում այնքան པարզ եւ այնքան ջինջ բնորոշում էր որ այստեղ իրոք այդ հրեշտակ Հայաստանը շատ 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 գեղեցիկ է իսկապես եւ մեր զրույցի ավարտին այն ու ամենայնիվ չեմ կարող այս հարցը նաեւ չունենալ իմ դիտակետում ստեղծվել է Հայաստանից դուրս այս տասնամյակների ընթացքում կարոտի գրականություն եւ կարոտի ղեանակաշություն общественում էլս խոհը հարցերով ակցան։ Շատ ավելի ցանոտ եմ ամերիկյան Ամերիկա հայ սփյուռքին։ Մյուսներին էլ եմ ցանոտ, բայց այնտեղ աբրադը ստաստամիագներ է։ Իսկ եմիսներում ամիագներ։ Թող ժամանակը չհնչի, շատ ավելի կարոդի զրույցներ են ստեղծվում, քան արցյունք։ Երախայրիք։ Ինչ նկատի ունեմ նոստալգիան, կாலոտախտը կամ կալոդա բաղձությունը, չգիտեմ դրանցից ո՞րն է ավելի ճիշտ։ Բա կալոդա բաղձություն բաղձանք երևի։ Լուրջ մարդկանց դրսում քայքայում է։ Լուրջ մտածող հայերին, դղամար տեկին յeriդասար թե ավակ։ Ներսից այն ծմերուկի մեջ ո՞նց է բամբակ դառնում կամ խնձոր է մեջը փտած հոգին սիրտը ներսից տանում է տանում է տանում է ինչու եմ ասում լուրջ մարդկանց որովհետև լուրջ մարդը լուրջ է նայում աշխարհին եւ իրեն հայլու մեջ միայն չի սափրվում կամ կանանց դեպքում շփարվում լուրջ մարդը նայev իր դեպ զրուցում է իր բarsi հետ է զրուցում քիշերը մի քիչ որ դրամատրությունը ancumainesc sume philosophael ուրախ է ուզում է հասկանալ ինչու է ուրախ այսինքն ներքին մենախոսության մեջ է լուրջ մարտը իսկ հայի կառուցվածքը սա իմ համոզմունքն է անկախ նրանից այդ հայը որտեղ է ծնվել որ մշակույթի է միջավայրի մեջ է զարգվել ինձ նման լեննագանոմ թե մեկ ուրիշի նման Սիրիա, չգիտեմ, Պեյրուտ կամ Միացյալ Նահանգներ կամ Շվեդիա հայ բջիջի ուժը բջիջի տեսակը, սորտը բառն եմ ուզում ասել։ Իի վերջո զարտնում է։ Իսկ այդ զարտնելուց հետո вороնում է իրեն։ Հայ երեխան է որոնում իրեն դբրոցում, հայ մարդն է որոնում իրեն հետո միջին տարիքում։ Եվ հետո չեմ ուզում հանրահայտ մարտկանց անուններ տալ, բայց արշիլ գորկու անունը պիտի տամ ոստանի գադոյան բիտտամ սար սարոյանի կնոջից այդ բաժանվելու դրվագը որ parzelle-ը որ ստել է իրեն հայն է մղել դրան ուրիշ ճادرը կան աշոտ մալախյան ամրի վերնոյ այդ այսինքն դրսում կարոտի գրականություն կարոտի ղեաներկարություն ստեղծվում են լուսում եւ զրույցներում իսկ որբես երախայրիք կրվել են կան նյութեր բայց ես ավելի շատ քանի որ մարտկանց այդ ասել խոսել զրույց այդ բուլվարային իրավիճակը շատ թանկ եմ գնահատում։ Միգավաթ կոնյակ կլնի, վիսկի կլնի, թե սուրճ կլնի եւ ասենք, խոսենք, ի՞նչ ներելի է դա ինչ որ արել ենք եւ ինչ որ անում ենք այսօր։ Այդ իրավիճակում ինչ որ խոսել ենք, ինչ որ զրուցել ենք, ես ինչ որ հիշեցի, տակից վեցից էս է։ Որդեը դա, դա վարագույնների յետևի կանքն է, դա այն չէ որ բերում ես අවස්เซනා Ես էսպես եմ անցալ իմ ապարածով իմ շոշափելի շփումներով։ Մնացածը, չգիտեմ, գուցելիցես, պատասխանս ձեզ դեմ է։ Այո, այո, իհարկե։ Եվ մեր զրույցի ավարտին մենք շատ լավ հնարավորություն ունենք տասնամյակներ անց արդեն, քանի որ նախկինում առիթ ունեցել եք վանադայինի եթերում ներկանալու այսօր մեջ եթերում ողջունելու մեր հայրենակիցներին ովքեր այս պահին լսում են, դիտում են մեզ Վանաձայնի եթերում խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ այդ առիթի համար։ Եվ նախ դժբախտաբար այս 20-25 տարվա ընթացքում մոռացել եմ անձանց անունազգանունները, ողներողamit դինեն, բայց տպավորվել եմ իմեջ այն ջեր մարտկային, այն քաղաքավարի եւ հակելի մեկ երկու ժամը որ անցկացվեց Վանաձային ռադիոկայանում։ Մենք հիշում ենք, որ Սրահը բավականին գողտերի երու փոքր էր այն ժամանակ։ Հիմա կարող է <դդդդ> շատ <դդդ> հնարավորություններ <դդդ> ավելիծ <ավեղեց> է։ Ուրեմն իդ <դդդ> այն ողջույններս այն հայնակիստերին, այն տղաներին, այն աղջիկներին, որոնց էի դառնի ծվեցի Վանաձայինի շրջանագներում, ցախում եմ բոլորիդ ցերքը, <դդդ> շնորհակալ <դդդ> եմ <դդդ> ամենիջի <դդդ> համար, ընթունելության, հիշում եմ շատ համեղ սուրջ էր, միцаկ տարօրինակ սուրջ էր։ Իսկ ընդհանուր առմամբ Եկեք եկ շատ ողանգիրալ վրա՝ տղեկ։ Տղեկ, ասելով նկատի ունեմ ընդհանրապես։ Եկեք եկ շատ ողանգ, փայփայենք իրան, որտեվ ո՞վ պիտի մեզ փայփայի, եթե ոչ մենք։ Ու ամենազայրացած բային ամ པահին անգամ հիշենք, որ մեր ողքին, մեր ազգային ինքնությունը ուրիշը չի պահելու, մենք ենք պահելու։ Ինչպես ամեն մարտի ծևով քաշկակը իր բարությամբ ուսուցիչ է, իր բարությամբ դիեզեր아가նացի Ջոն Բաղյանին հիջեցի, իր բարությամբ։ Բարի լինենք, սիրենք իրար, մոտ դերսեք հարին չկտնի։ Շնորհակալություն հարցազրույցի համար, շնորհակալություն, որ Հայաստանում եք ներկայանում եք ձեր աշխատանքներով, իսկապես շատ կարևոր է հատկապես այս պահին նաև հարվեստով դիմակայել այն բոլոր դժվարություններին, որոնք որ ունենք, որոնց պետք է, որոնք պետք է իրոք արիաբար հաղթահարենք, հաղթահարենք նաև մշակույթով հաղթահարենք, գիտելիքով հաղթահարենք, այն ամենով, ինչ յուրաքանչյուրս կարողանում ենք անել։ Եվ իհարկե հույս ունենանք, որ մի օր այնպայման ձեր գործերը կներկացվեն Բերութում, քանի որ այնտեղ շատ հարվեստասեր են, ինքները տեք տեսել, ինքները տեք շփվել։ Այո։ Եվ ձեր աշխատանքներով նաև ներկանակ մեր մեծ հարգանքով։ Ասեմ մի բան, որ Флоренցիայի Bienale-ում 19 թվականին Բեյրութից մեր ազգակից մի երիտասարդ տղայել կար, որ Իստիգնոչետ, որի հետ շատ հաջելի սուրճ խմեցինք, նորից ժվանանում եմ անունը հիշել, բայց շատ սիրուն ցորձեր ներկայացրել, շատ սիրուն ցորձ։ Իս Բեյրութում ծուցադրվել, Բեյրութ այցելել այդ ժամանակ վայցելությունից հետո իմիջալուս այդ գրկերից մեկը արամ քաթողիկոսի գրատարանում կա։ Ես այն ժամանակ արդեն տպված էր նվիրեցի իրեն։ Մեծ հարգանքով, մեծ հաջույքով կգնամ, կմասնակցեմ եւ հյուր եւ որպես ծուսադրություն նորակարությունն ավ հարցազրույցի համար ցանկենք էլ ողջաբար մեր եթերում կանդրադառնանք ձեր գործունեությանը նորակարը։ Ուրախ։ Թույլ տվեք հրավիրեմ ցուցահանդեսից եթե կարելի է։ Այո, այո, իհարկե։ Հարգելի բարեկամներ, օգոստոսի 5-ին Հայաստանի նկարիչների միության շենքում, որը Կինոմոսկվայի կոխնե համբավավոր լեգենդար շենք է, համեցեք օգոստոսի 5-ին ժամը 5:30, համեցեք զրուցենք։ Զրուցենք եւ Այդ նկատիունեմ զրույց ծածրուց ہوں۔ Պարզ է։ Մարկամներ հիշեցնեմ, որ այսօր Վանաձայինի եթերում իմ զրուցակիցը, ղերանեկարիչ հոկեբան գրող Գագիկ Մելքոնյանն էր, մեր հայտագրի գործընկերն է Երևանի Հայբուսակ համարարանը, ես Վագնզակարյանն եմ հանդիպելու այն հաջորդ ճորեքշապտի Վանաձայինի եթերում։ Հաջողություն։